Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ձեզ եմ ներկայացնում Հարևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության այս շաբաթվա ծրագիրը։ Նշեմ, որ Ֆրանսիայի Էքս-ան-Պրովանս քաղաքում տեղի ունեցավ համերգ, որը նվիրված էր Հարևմտյան Հայաստանին և ողջ հայության ապագային։ Համերգը ուղեկցվեց մի շարք բանախոսություններով, որոնք շոշափեցին հայոց պատմության և ներկայիս մարտահրավերների կարևորագույն հարցերը։ Քննարկմանը մասնակցեց Հարևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Պարոն նախագահը մակում ներկայացնում և պաշտպանում է Արևմտյան Հայաստանի հայերի շահերը։ Բանախոսների շարքում էին նաև սենատոր Բրիջիթ Տևեզյան և Վարդան Սիմոնյանը, ովքեր հյուրընկալեցին հայտնի պատմաբան Վենսան Դյուքլերին, ով «Հայաստան անվերջացպանություն և մարող աշխարհ» գրքի հեղինակն է։ Նրանք անդրադարձան այն հարցին, թե ինչ ապագա է սպասում հայազգին և ցեղասպանությունից փրկված ծերուններին։ Հարգելի հայրենակիցներ, ցանկանում եմ տեղեկացնել, որ պարոն նախագահ Արմենակ Աբրահամյանը հայտնել է, որ մանդատ ունենալը, Հարևմտյան Հայաստանի Հանրապետության մանդատ ունենալը հնարավոր է միայն այն դեպքում, եթե մենք բոլորս լինենք Հարևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Այս առումով Հարևմտյան Հայաստանի քաղաքացիությունը ճանաչված է ՄԱԿ-ի և բնիկ ժողովուրդների իրավունքների մասին հռչակագրի կողմից։ Նաև ցանկանում եմ վերաբերել պարոն նախագահի խոսքը։ Պարոն նախագահը նշել է, որ մենք պետք է վերակազմավորվենք որպես ժողովուրդ, որովհետև հակառակ դեպքում չենք կարողանա ապահովել և պաշտպանել մեր իրավունքները։ Պարոն նախագահը նշել է, որ առաջին Արցախյան պատերազմի ժամանակ մենք ցուցադրել ենք մեր ուժը և այսօր էլ պետք է վերակազմավորվենք, որպեսզի պաշտպանենք մեր իրավունքը։ Հարգելի հայրենակիցներ, պարոն նախագահը արժևորել է այն, որ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը վերստեղծվել է ազատագրված տարածքում, որը երբեք չի եղել Ադրբեջանի կազմում և երբեք չի լինելու։ Պարոն նախագահը նշել է, որ մենք պարտավոր ենք պահպանել մեր ազգային ինքնությունը և մշակութային ժառանգությունը, ինչպես նաև միասնականության և պայքարի ոգով դիմակայել բոլոր մարտահրավերներին։ Միասին մենք կարող ենք ձևավորել մեր ապագան և վերականգնել մեր պատմական իրավունքները, քանի որ մեր ուժը և միասնականությունը գտնվում են մեր ձեռքերում։ Հարգելի հայրենակիցներ, այս շաբաթ նաև տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության 32-րդ նիստը։ Սեպտեմբերի 30-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի նիստը, որին բացման խոսքով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ տիկին Լիդիա Մարկոսյանը։ Պարոն նախագահ Արմենակ Աբրահամյանը նիստի ընթացքում տեղեկացրեց, թե որքան կարևոր աշխատանքներ կատարվեցին Կոմիտասի 155-ամյակի նվիրած Էքս-ան-Պրովանսի գիտաժողովի և տեղի ունեցած համերգի կազմակերպման համար։ Գիտաժողովին իր նշանակալից ելույթով հանդես էր եկել նախագահ Արմենակ Աբրահամյանը։ Նա արժևորել էր Արևմտյան Հայաստանի մշակութային ժառանգության պահպանումը։ Նիստի նախագահը հիշատակեց նաև ցուցահանդեսի մասին, որտեղ ներկայացված էր հայկական մշակույթը և ժառանգությունը։ Տիկին նախագահ Լիդիա Մարկոսյանը հայտնեց Կոմիտաս վարդապետի շքանշանի կարևորության մասին։ Նիստի ավարտին պարոն նախագահ Արմենակ Աբրահամյանը հայտնեց, որ լիովին կարող ենք պաշտպանել մեր իրավունքները և ներկայացնել այն իրականությունը, որի հետ միջազգային հանրությունը սկսել է արդեն հաշվի նստել։ Հարգելի հայրենակիցներ, ձեզ ներկայացրեցի Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության այս շաբաթվա ծրագիրը։ Կհանդիպենք։